Վենուս կահույքի սրահում ներկայացված է բարձրակարգ եւ նրբաճաշակ հավաքածուներ։ Գները անհավանական ցածր են։ Նախ մի փոքր արձագանք, չգիտեմ ինչքանով է հավաստի առավոտյան տեղեկություն տարածվեց, որ Ֆինլանդիան արդեն պաշտոնապես դիմել է ՆԱՏՕ-ին, որպեսզի անդամակցի։ Այո, լրատվականները դեման բան գնաց։ Այո, եւ դա բավական մեծ փոփոխություն կբերի ընդհանուր առմամբ աշխարհակարգի առումով։ Իրավիճակը իրոք հակասական է, հակասական է առաջնահերթին այն պատճառով, որ ցանկացած իրավիճակ իր մեջ պարունակում է թե ռիսկեր, թե հնարավորություններ, թե վտանգներ, թե առաջընթացի ինչ-որ ուղիներ։ Հայաստանի համար ևս այս իրավիճակը ունի տարբեր բնորոշումներ առաջին հերթին այն ինչի մասին, թե ես, թե տարբեր փորձագետներ, թե Հայաստանի իշխանության ներկայացուցիչներ այս ընթացքում 44-րդ պատերազմից հետո անընդհատ խոսել ենք, այսօր հաստատվում է, այն, որ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ՄԱԿ-ի ստեղծումով հաստատված ուժի միջոցով հարցեր չլուծելու համակարգը կարծես թե փլուզվում է, եւ Արցախում տեղի ունեցածը ցույց տվեց, որ այդ համակարգը փաստացի այլևս գոյություն չունի։ Հիմա Արցախի պատերազմում անողակյորեն ներգրավված կողմերից մեկը փորձում է ուժի միջոցով հարցեր լուծել մեկ այլ հատվածում։ Սրա մասին լավ կլիներ, որպեսզի Հայաստանի իշխանությունները խոսեն, զուգահեռները բավականին հաջող են, եւ այդ զուգահեռները կարող են դրական հնարավորություններ լինել Հայաստանի համար Արցախի հարցում հետագա մանակցությունների իմաստով։ Հայաստանի իշխանությունները լավ կլիներ, որպեսզի աշխատեն տնտեսական ուղիների դիվերսիֆիկացման հետ կապված, որովհետեւ մենք գիտենք, որ մասնավորապես Կիևի միջոցով բավական շատ տարածքի փոխադրումներ ունենք դեպի Հայաստան, եւ գիտենք, որ արդեն Ուկրաինան փակել է օդային տարածքը, դա նշանակում է, որ մոտ ժամանակներս խնդիրներ են լինելու բեռների փոխադրումների հետ։ Ներողություն, պարոն Ռևոնդյան, բացի դրանից 12 օթակայան Ռուսաստանի հարավում ևս դադարեցրել են իրենց աշխատանքը, այդ թվում Ռոստով-Դոն։ Ես Ռուսաստանի մասին չխոսեցի, որովհետև ակնհայտ է, որ Ռուսաստանի մեկ տնտեսական կազմակերպության անդամ ենք, և դա ակնհայտորեն արդեն մեզ համար խնդիր է, և ճիշտ կլինի, որպեսզի Հայաստանի պատասխանատու արմինները այսօր քննարկեն այլընտրանքային ճանապարհներ գտնելու հնարավորությունները, և այստեղ հնարավորություններից մեկն է, թեև քաղաքական առումով խնդրահարույց է, բայց հնարավորություններից մեկն է նաև այսօր Վիլնյուսում տեղի ունենալիք բանակնացների հանդիպումը, որտեղ կարելի է փորձել խոսել ժամանակավոր ինչ-որ միջոցների մասին, գուցե հնարավոր լինի ինչ-որ համաձայնության հասնել։ Իհարկե անհրաժեշտ է առաջին հերթին հաշվի առնել Հայաստանի շահը, հետո նոր խոսել դրա մասին, բայց խոսել կարելի է։ Վտանգների մասին, վտանգներից մեկն էլ շատ կարևոր վտանգ է ՀԱՊԿ-ի կազմում գործողությունների մասնակցելը, որին հուսով եմ, ինչպես գործընկերներս նշեցին, Հայաստանը կարողանա չեզոքության պայմաններում չմասնակցել։ Այստեղ մի խնդիր կա, իհարկե համաձայն եմ, որ թե Լուգանսկը, թե Դոնեցկը Ռուսաստանի կազմում չեն, բայց հնարավոր անմիջական բախման և ինչին որ գնում են իհարկե իրադարձությունները, հնարավոր անմիջական բախման դեպքում և Ուկրաինայի կողմից ռազմական պոտենցիալի օգտագործման դեպքում հնարավոր է նաև հարված Ղրիմին, իսկ Ռուսաստանի համար Ղրիմը դա արդեն իր տարածքն է, և այս դեպքում ամբողջապես հիմնավորված կլինի Ռուսաստանի պահանջը, թե Ղազախստանին, թե Հայաստանին, թե ՀԱՊԿ-ի անդամներին մասնակցել գործողություններին։ Կարծում եմ ճիշտ կլիներ, որպեսզի Հայաստանի դիվանագիտական կորպուսը աշխատեր այս ուղղությամբ և հասկանար, թե այս սցենարի դեպքում Հայաստանի ինչպիսի գործողություններ պետք է ծավալ և ինչպես է հնարավոր պահպանել չեզոքությունը, եթե այս սցենարի իրականություն դառնա։ Եվ ընդհանուր առմամբ նպատակների, այսպես ասենք, նախանշման առումով Հայաստանի համար ամենակարևորը այս իրավիճակում սեփական պետականության, Հայաստանի ինքնիշխանության նկատմամբ մարտահրավերներին դիմակայելն է, այդ պատճառով ճիշտ կլինի հավանաբար համակարգային մոտեցում ցուցաբերել և տարբեր սցենարների համար տարբեր գործողությունների պլաններ մշակել։ Ես հուսով եմ, որ այդ պլաններից որոշները արդեն գոյություն ունեն, որովհետև բավական ժամանակ է, որ պարզ է, որ գործողությունները կարող են այսպիսի ընթացք ստանալ, բայց
Amichapes գործողությունների ընթացքում հավանաբար ավելի ճիշտ կլինի, որպեսզի այդ պլանները շտկվեն եւ դորերը կծվեն, որովհետեւ սցենարների այլընտրանքային բազմազանությունը իրականում շատ մեծ է։ Տարբեր սցենարներ կարող են տեղի ունենալ, գործողությունները դժվար թե սահմանափակվեն 1-2 օրվա լոկալ այդպիսի մարտերով, ամեն ինչ գնում է նրան, որ ավելի տևական ժամանակ տեղի կունենան, իսկ դա նշանակում է, որ Հայաստանի համար այս իրավիճակը դեռ շարունակվելու է եւ Հայաստանը ստիպված է այդ սցենարները մշակած ունենալ տարբեր իրավիճակների համար։ Շնորհակալություն։